Բարև ձեզ։ Հնարավոր է օպտիմալացնել կառավարման համակարգը չավելացնելով գործազուրկների բանակը երկրում, կամ ով եւ ինչպես է պաշտպանելու իրավունքը այն քաղաքացիների, ովքեր կկորցնեն իրենց աշխատանքը առաջիկայում։ Այս հարցերն են լինելու թեմայի այսօրվա հաղորդման առանցքում։ Թեմային անդրադառնանք նախ մեր մարզային գործընկերների տեսանյութերով։ Անցած հուլիսին Շիրակի պետական համալսարանի դասախոս Գագիկ Համբարյանը դատարանում վերականգնեց աշխատանքի իր իրավունքը եւ վերադարձավ բուհ։ Ընդհանուր առմամբ աշխատանքի իրավունքը վերականգնելու համար դատարան դիմում են հիմնականում պետական համակարգի աշխատակիցները։ Մասնավոր հատվածում նախընտրում են այս խնդիրը կարգավորել միջանձնային հարաբերությունների մակարդակում։ Ինչու՞։ Գյումրիի մեր գործընկերների պատրաստած տեսանյութում կա նաև այս հարցի պատասխանը։ Անցած տարի մարտի 12-ին Գագիկ Համբարյանը նույն այս լսարանում էր, երբ իմացավ, որ ազատված է աշխատանքից։ Նույն բախտին արժանացավ նաև գործընկերը Հովհաննես Խորիկյանը։ Նրանք երկուսով համարձակվել էին բարձրաձայնել նախկին ռեկտորի ապօրինությունների մասին։ Պարոն Մինասյանը ապօրինաբար խախտելով ուրեմն իր լիազորությունները, ինչպես նաև պաշտոնական դիրքի չարաշահման շնորհիվ, ուրեմն գիտական խորհրդի փետրվարի 23-ի թիվ 26.2 որոշման արձանագրության եւ ինչպես նաև այդ որոշման հիմքում ստեղծված էթիկայի հանձնաժողովի որոշման ուրեմն արդյունքում, որը հրապարակվել է 2018 թվականի մարտի 12-ին, ինձ եւ պարոն Խորիկյանին ազատեց աշխատանքից։ Բացարձակապես կեղծ հիմքեր էին, որովհետեւ մեր աշխատանքով մենք չէինք չարաշահել աշխատանքային օրենսգրքի համապատասխան կետերը, ընդհանրապես անվստահության հայտնելու հիմքեր չկային մեր նկատմամբ, սա պարզապես հաշվեհարդար էր։ Աշխատանքից ազատվելու լուրը անսպասելի չէր։ Դեռ 2017-ի սեպտեմբերին, երբ Համբարյանն ու Խորիկյանը ահազանգում էին Շիրակի պետհամալսարանում տիրող իրավիճակի մասին, աչքի առաջ ունեին աշխատանքը կորցնելու վտանգը։ Ազատման հրամանը ստանալուց հետո Խորիկյանն ու Համբարյանը դիմել են Շիրակի մարզի առաջին ատյանի դատարան։ Նրանց աշխատանքի իրավունքը կարճ ժամանակ անց վերականգնվել է։ Անկեղծ ասեմ ձեզ, եթե մնար նախորդ իշխանությունը, ես հույս չունեի, որ գոնե առաջին ատյանի դատարանում մենք կհաղթեինք, բայց հույս ունեի, որ վերաքննիչում կամ վատագույն դեպքում ուրեմն վճռաբեգում մենք անպայման հաղթանակ կտանենք։ Ինձ համար կարևորը ուսանողների վերաբերմունքն էր, որտեղ նույն ուսանողները մարտի 15-ից հետո բազմաթիվ տասադուլներ էին կազմակերպում, բողոքում էին ուրեմն ռեկտորի եւ նրա թիմի կամայականությունների դեմ, ու նույն ուսանողները մեծ ուրախությամբ, մեծ ոգևորությամբ դիմավորեցին։ Նախկինում աշխատանքային վեճերին վերաբերող դատական գործերը կարող էին տարիներ ձգվել։ Քաղաքացիական դատավարության փոփոխված օրենսգիրքը ժամկետ է սահմանում 3 ամիս։ Գագիկ Համբարյանը ասում է, իրենց բախտը այս հարցում բերել է։ Այս ամենում դրագանը այն էր, որ դատարան դիմելուց հետո պարզվեց, որ նոր քաղաքացիական օրենսգիրք է ընդունվել եւ պարոն Մինասյանի երազանքները, որ ինքը 2-3 տարի էս գործընթացը կցկցկի, տեղի չունեցավ։ Նոր օրենսգրքով ամբողջ բեռը դրվում է գործատուի վրա։ Ոչ թե աշխատողը պիտի ապացուցի, որ իրեն հանիրավի են աշխատանքից ազատել, բնականաբար ինքը դա կարող է անել, այլ գործատուն պիտի ապացուցի, որ աշխատանքից ազատումը օրինական է եղել։ Աննա Դավթյանի խոսքով գործազրկության ընդհանուր ֆոնին քիչ չեն դատարան հասնող աշխատանքային վեճերը, որոնք գալիս են հիմնականում պետական հիմնարկություններից։ Դրանց հիմքում միջանձնային հարաբերություններն են, օպտիմալացումը։ Մասնավորների առումով այդ գիտակցությունը կա ժողովրդի մեջ, որ մասնավոր կառույց է, մասնավոր անձ է, անհատ ծերներից կամ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն եւ նրա ցանկությունն է ուզենա կընտրի աշխատանքի, ուզենա կազատի եւ այլ։ Իսկ պետականների հետ մի քիչ, այսպես ասեմ, իրավիճակը այլ է։ Երևի դա հոգեբանության խնդիր է, իրավագիտակցության խնդիր է։ Նախկինում, այսինքն սովետական միության ժամանակ պարտադիր կարգով յուրաքանչյուր հիմնարկություն եւ ցանարգություն ուներ արհմիություններ, այսինքն աշխատողների շահերը ներկայացնող կազմակերպություն։ Առանց արհմիությունների համաձայնության անձին աշխատանքից ազատելու թույլտվություն չկար։ Փաստացի, եթե նույնիսկ նման գործեր հասնում էին դատարանում, դատարանը
պարտադիր նայում էր գործի մեջ դա արկա է արդյոք արհմիության համաձայնությունը անձին աշխատանքից ազատելու վերաբերյալ, եթե չէր լինում, ապա 99%-ով գրեթե տվյալ անձինք վերականգնվում էին իրենց նախկին աշխատանքին։ Աշխատանքային օրենսգիրքը հիմա էլ նախատեսում է ունենալ աշխատողների միություն, բայց Թամարա Յայլոյանի կարծիքով գործատուներին մեծ հաշվով ձեռնտու չէ արհմիությունների ստեղծումը։ Գեղարքունիքի մարզի 50 բնակիչ հույսով է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությամբ, գուցե նաև նրա միջամտությամբ վերականգնվելու է իրենց աշխատանքի իրավունքը։ Սանեպիդկայանի նախկին աշխատակիցները գործը կորցրել են 2017 թվականին օպտիմալացման հետևանքով։ Գեղարքունիքի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը այս մարզում աշխատանք փնտրող քաղաքացիների մասին է։ Աշխատանքի ազատ ընտրության եւ աշխատանքից անհիմն ազատվելու դեպքում անձի պաշտպանության իրավունքը որպես հիմնարար իրավունք ամրագրված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 57-րդ հոդվածով։ Օրենքով քաղաքացու աշխատանքային իրավունքը պաշտպանվում է, սահմանվում են նաեւ պաշտպանության երաշխիքները, բայց թղթի վրա գրված օրենքով իրավունքի ոտնահարման դեպքերը չեն կանխվում։ Ինչու՞։ Պատճառը գիտեն մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում։ Աշխատանքի պետական տեսչության եւ հակահամաճարակային եւ հիգիենիկ տեսչության միաձուլման արդյունքում վերակազմավորվեց առողջապահության պետական տեսչության եւ դուրս մնացին այնպիսի հարցեր, որոնք որ վերաբերում էին աշխատանքային նորմերի, իրավունքների պաշտպանության եւ ըստ էության պետության կողմից վերահսկողությունը ու զսկողությունը։ Աշխատանք գտնելը դժվար է, իսկ գտած աշխատանքը կորցնելը նոր դժվարություններ է առաջ բերում։ Դրա համար էլ աշխատողը հաճախ չի բարձրաձայնում իր իրավունքների ոտնահարման մասին, որ աշխատանքը չկորցնի։ Ինչպես պաշտպանել աշխատանքային իրավունքը։ Այս հարցի պատասխանը շատերը չգիտեն, շատերն էլ գիտեն, բայց չեն պաշտպանվում։ Մարդու իրավունքների պաշտպանը տարեկան հաղորդումներով առաջարկներ է ներկայացրել աշխատանքային իրավունքների եւ դրանց պաշտպանության վերաբերյալ։ Մասնավորապես անհրաժեշտ է ստեղծել արտադատական մարմին եւ ավելին կարևոր է նաեւ աշխատանքային իրավունքների եւ դրանց պաշտպանության մասին զանգվածային լրատվական միջոցներով շարունակական իրազեկման աշխատանքներ կատարելը։ 2017 թվականին առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոն ՊՕԱԿ-ն օպտիմալացվեց։ Գեղարքունիքի մարզում գործող 5 մասնաճյուղերից շուրջ 50 հաստիկ կրճատվեց։ Սկզբում աշխատակիցներին ասացին 5 մասնաճյուղերից գործելու է միայն մեկը՝ Մարտունի քաղաքում, սակայն այժմ պատկերն այլ է։ Ծանոթություններն ստացվեցին մաս-մաս, բայց հիմա աշխատանքը շարունակվում է տարածքներում, աշխատողները կատարում են նույն աշխատանքը, բայց մենք կոլեկտիվից բավականին մարդիկ դուրս մնացինք աշխատանքից։ Քանիսը։ 13 աշխատողներ։ Գործազուրկ դարձած կոլեկտիվը դիմել է բոլորին, ումից լուծում է ակնկալել, պատասխանել են։ Կատարվել է օպտիմալացում ընդհանուր ձևով, բայց տարածքներում աշխատանքը կա, աշխատում են։ Տիկին Ռիման ու նրա նախկին գործընկերները աշխատանքում վերականգնվելու հույսը կապում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Աշոտ Վարդանյանը աշխատում էր պետական եկամուտների կոմիտեի Գավառի տարածքային հարկային տեսչությունում, որպես գլխավոր հարկային տեսուչ։ 2017 թվականի ապրիլի 17-ին ստացել է ծանուցում տեսչությունում սպասվող կառուցվածքային փոփոխությունների եւ հաստիկների կրճատման մասին։ 2017 թվականի հունիսին ինձ բանավոր տեղեկացրել են, որ ազատվել եմ աշխատանքից։ Մինչև օրս պահանջում եմ իմ հրամանի Xerox-ը, մինչև այսօր չեմ ստացել։ Վերջի դիմումը գրել եմ 1 ամիս առաջ պետնախագահին։ Դեռ պատասխան չունեմ։ Դիմել եմ մարդու իրավունքների պաշտպանի Գավառի տարածքային գրասենյակ։ Պետք է իրազեկվի պատշաճ եւ բնականաբար այդ ծանուցումը իրազեկումը ստանալուց հետո քաղաքացուն իրավունք տրվի իր իրավունքների արդյունավետ պաշտպանության մեխանիզմները իրացնելու։ Այս դեպքում կոնկրետ գործող օրենսդրությամբ դատարանն է պետքա դիմի դատան վիճարկելով այդ հրամանի իրավաչափությունը։ Աշոտ Վարդանյանը դեռ սպասում է հարցը չլուծվի կդիմի դատարան, բայց արդեն հիմա մտահոգվելու պատճառ ունի։ Հիմնարկը վերակազմավորվել է եւ դրսից աշխատողներ են եկել Ռազդանից, Գառնիից, Երևանից։ Եթե վերակազմավորվել է առաջնահերթությունը տեղի աշխատողին էր։ Աշոտ Վարդանյանն ու Տիկին Ռիման իրենց ոտնահարված իրավունքներով Գեղարքունիքի մարզում մենակ չեն։ Միայն 2018 թվականին մարդու իրավունքների պաշտպանի Գեղարքունիքի մարզային ստորաբաժանումը քաղաքացիներից 200-ից ավելի բանավոր գրավոր դիմում ու ահազանգ է ստացել։ Իսկ թե քանիսն են նախընտրել լռել ու չխոսել իրենց ոտնահարված աշխատանքային իրավունքի մասին, թիվը հայտնի չէ։
Եվ մեր վերջին տեսանյութը. կառուցվածքային ինչ փոփոխություններ են լինելու կառավարությունում առաջիկայում, քանի մարդ է այդ փոփոխությունների արդյունքում կորցնելու աշխատանքը եւ վերջապես արդյոք նրանք կհամալրեն կառավարության շենքի դիմաց ամեն շաբաթ բողոքի ակցիա անցկացնողների թիվը։ Աշխատել, աշխատել, աշխատել։ Նոր կառավարության հնգամյա ծրագրով սկսված տնտեսական հեղափոխության հիմքում լինելու է աշխատանքը։ Վարչապետը այս մասին հայտարարեց ազգային ժողովում։ Մենք ինչ ենք ասում։ Ասում ենք հնարավոր չի աղքատություն հաղթահարել առանց աշխատանքի։ Հնարավոր չի։ Հնարավոր չի որևէ բան փոխել առանց աշխատանքի։ Հնարավոր չի որևէ բան ստեղծել առանց աշխատանքի։ Հայաստանի Հանրապետությունում աշխատանք փնտրող ավելի քան 66,000 քաղաքացի կա։ Սա գործ փնտրողների գրանցված պաշտոնական թիվն է, ոչ պաշտոնականը մի քանի անգամ ավելին է։ Վերջին տարիներին այս թվերի նվազման միտում է նկատվում։ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումների համաձայն Հայաստանում 2019 թվականին մինչև 18.6% գործազրկություն կլինի։ 2018 թվականի երկրորդ եռամսյակում գործազրկության մակարդակը կազմել է 22%։ Ընդունված է, մարդիկ, որոնք աշխատանք են կորցրել, հաճախ իրենց դժգոհությունը արտահայտելու համար բողոքի ակցիաներ են անում կառավարության շենքի դիմաց։ Չի բացառվում, որ առաջիկայում նրանց միանան նաև քաղաքացիներ կառավարության ներսից։ Դա կարող է լինել, երբ կառավարությունն ու ազգային ժողովը օրենքով ամրագրեն որոշ նախարարությունների գոյություն չունենալու փաստը, փոփոխեն կառավարության կառուցվածքի մասին օրենքը, որտեղ չեն լինի մշակույթի, գյուղատնտեսության, էներգետիկայի, Սփյուռքի, սպորտի եւ երիտասարդության նախարարությունների անունները։ Մշակույթի եւ Սփյուռքի նախարարությունների աշխատակիցները անցած դեկտեմբերին 1-2 բողոքի ակցիա անցկացրեցին։ Նամակ հանձնեցին գործադիրին ու առայժմ սպասում են 150-ից 200։ Մոտավորապես այսքան կարող է լինել թիվը այն քաղաքացիների, որոնք կառավարման համակարգի օպտիմալացումից հետո աշխատանքի խնդիր կունենան։ Այսքանը առաջին փուլում։ Հիմա առաջին փուլին կլինի ուղղակի մեխանիկական միավորում եւ այդ ընթացքում մենք կստեղծենք հարթակներ, որտեղ մարդիկ աշխատանքի շուկայի առաջարկին համապատասխան մասնագիտական որոշակի վերապատրաստում անցնելու եւ աշխատանքի տեղավորվելու հնարավորություններ կունենան ըստ այն առաջարկի, որ շուկայում գոյություն ունի։ Այս աշխատողների հետ կապը մենք պահպանելու ենք, այսինքն բոլոր այն աշխատակիցները, ովքեր այս օպտիմալացման արդյունքում կկորցնեն իրենց աշխատանքը, մենք այդ տվյալները գույքագրելու ենք։ Կառավարությունը այսօր դեռ նախարարությունների ֆունկցիոնալ ուսումնասիրություն է կատարում, պարզելու թե գործառույթներ կրկնող որ օղակներից հրաժարվի, իսկ նախարարությունների հարյուրավոր աշխատակիցներ արդեն գիտեն, կրճատվելու են, որ համակարգը օպտիմալացվի։ Ուրեմն երբ էր առավել նպատակահարմար կատարել ուսումնասիրությունը, օպտիմալացումից առաջ, հետո, թե դրան համընթաց։ ԹԵՄԱ տաղավարում շարունակելու ենք մեր հյուրերի հետ։ Կառավարման փորձագետ Սերոբ Անտոնյանի եւ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանի։ Բարև ձեզ եւ շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Պարոն Սարգսյան, որպես կառավարության ներկայացուցիչ սկսենք ձեզանից։ Արդեն հայտնի է, որ առաջիկայում նախարարությունների օպտիմալացման արդյունքում մենք ունենալու ենք մոտավորապես 100-150 կրճատված քաղաքացիներ, այսպես ասեմ, գործազուրկ քաղաքացիներ։ Նրանք լինելու են ձեր պոտենցիալ դիմողները, հաճախորդները։ Ինչ եք պատրաստվում անել, ինչպես եք պատրաստվում զբաղվել նրանց հետ, որպես կառավարման ներկայացուցիչ մարմին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Կարող ենք դառնալ մեր շահառուները, հաշվի առնելով, որ զբաղվածության պետական ծրագրեր կան, որով պետությունը աջակցություն է ցուցաբերում աշխատանք փնտրողներին եւ գործազուրկներին։ Բայց նախքան ձեր հարցին պատասխանելը բնականաբար պետք է իրականացնել կարիքների գնահատում։ Նախ այս պահին դեռ ընդհանրապես քանակի առումով բնականաբար չկա հաշվարկներ, թե ովքեր են կրճատվելու։ Ներողություն, ես մոտավորապես թիվ ասացի, որ այս օրերին վարչապետի կառավարության կողմից հնչել է ազգային ժողովում։ Այո, հա, ուղղակի բնականաբար վերջնական պատկերն է, երբ որ արդեն գործընթացը սկսվի, այսպես ընդհանրապես քննարկվում է կառուցվածքի հարցը, եւ այո, այդ ընդունումից հետո օրենքի բնականաբար հաջորդ փուլով արդեն պետք է նայեն օպտիմալացման հետ կապված
կրճատումներ կլինեն եւ որքանով կլինեն եւ ինչ մասնագիտություններ կլինեն, բնականաբար կարիք ունենալու գնահատում իրականացնել կարիքների մասնագիտական, որից հետո արդեն նաեւ զբաղվածության պետական գործակալություններ, նախարարություններ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի իր հնարավորության եւ լիազորությունների շրջանակներում կարող է եւ ծրագրային եւ միջնորդական գործունեության միջոցով փորձել աջակցություն ցուցաբերել նրանց նորից աշխատանքի տեղավորելու հարցում։ Ճիշտ է, այդ աջակցությունը ցուցաբերվելու է, եթե իրենք դիմեն, թե դուք արդեն որպես այսպես այնուամենայնիվ պատասխանատու մարմին սեփական նախաձեռնությամբ մտահոգություն եք արտահայտելու, հոգատարություն եք դրսևորելու նրանց նկատմամբ։ Եթե խոսենք, քանի որ սա առաջին անգամ է, որ մտածում եմ, որ նման բան կարող է տեղի ունենալ, կարող եմ ընդհանրապես ասել, այս բանին մեր գործող կարգավորումները ընդհանցակարգային առումով այնպեսին է, որ պետք է աշխատանք փնտրողը կամ գործազուրկը դիմի մեզ մոտ, հաշվառում իրականացվի, քանի որ անհատական հաշվառում ենք իրականացնում իրենց մասով, ծրագիր ենք կազմում եւ դրանով փորձում ենք իր համար համապատասխան համարժեք աշխատանք գտնենք։ Այս մասով ընդհանրապես քանի դեռ այդ ամենը տեղի չի ունեցել, ես կարող եմ ասել այն ինչ որ այս բանին ունենք։ Եվ կարող եմ նաև ենթադրել, որ մինչև այս օպտիմալացումը որևէ կերպ վարչության, նախարարության հետ չի քննարկվել, թե ինչ ծավալի գործազրկություն է ավելանալու, գործազուրկների ինչ թիվ է ավելանալու։ Ձեր ենթադրությունը չի համապատասխանում իրականությանը, այնքանով, որ զուգահեռ հիմա այդ աշխատանքներն են նաև իրականացվում, քննարկումներ են իրականացվում, որպեսզի հնարավորինս փորձել համահունչ եւ անցնցում, ինչպես ասում են, այդ անցումը կատարվի։ Այսինքն մենք զուգահեռ այդ մասով աշխատանքներ տանում ենք, որ հնարավորինս կարողանանք նաև մյուս կողմն ապահովենք, որ նրանք, ովքեր աշխատանքը կորցնեն օպտիմալացման շրջանակներում, կարողանան ելի շատ արագ գտնել իրենց աշխատանքը։ Լավ։ Պարոն Անտոնյան, երեք էր վարչապետ ազգային ժողովում ասաց, որ մենք ոչ թե կրճատում ենք, մեր նպատակը ոչ թե մարդկանց կրճատելն է, աշխատողներին կրճատելն է, այլ իրականում օպտիմալացումն է։ Հնարավոր է այսպես օպտիմալացման միջոցով իսկապես մարդկանց առանց գործ թողնելով հասնել արդյունավետ կառավարման, ունենալ արդյունավետ կառավարում համակարգի։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, պետական կառավարման համակարգում կամ պետական ապարատի օպտիմալացման հիմքում այստեղ երկու բաղադրիչ է ընկած, երկու խնդիր է ընկած։ Առաջինը այդ օպտիմալացումն է, որի մասին խոսում են, եւ երկրորդը այդ սոցիալական բաղադրիչն է, թե ինչ կլինի այդ օպտիմալացման արդյունքում։ Օպտիմալացումն ինքնին շատ լավ, շատ դրական գործընթաց է։ Ինչ է օպտիմալացումը։ Օպտիմալացումը նվազագույն ռեսուրսներով առավելագույն արդյունքի հասնելն է, եւ դա կառավարման այսպես ոսկե կանոնն է, որ ցանկացած մենեջմենտ, ցանկացած հաստատություն պետք է ձգտի օգտագործելով նվազագույն ռեսուրսների հասնել առավելագույն արդյունքի։ Բայց այդ օպտիմալացումը պետք է իրագործել նախապես ուսումնասիրելով, թե որտեղ մենք ունենք կառավարչական խնդիր։ Պարոն Սարգսյանը ասաց, որ նախապես ուսումնասիրվել է ոնց որ թե, հա։ Եվ հիմա էլ իրականացման գործընթացը շարունակական բնույթ է կրում, որպեսզի համապատասխան զուգահեռ արվի, որովհետև օպտիմալացման խնդիրը կրկնվող գործառույթների հնարավորինս նվազեցնելն է։ Այսինքն օպտիմալացումը ուղղակիորեն չի նշանակում աշխատանքից ազատել կամ կրճատել։ Դա կարող է հետևանք որպես այդպեսի լինել, բայց օպտիմալացումը նաև ինչպես պարոն Անտոնյանը նշեց, օպտիմալացումը դա կրճատելը չէ։ Օպտիմալացումը դա ռեսուրսների արդյունավետ օգտագործելն է եւ դրա առաջին տեղում է նաև որպես այդպեսին կամ առաջին առաջնահերթությունից մեկն է նաև որ կրկնվող գործառույթները հնարավորինս վերացվեն եւ այդ դրա շրջանակներում հնարավոր է նաև արդեն կրճատումներ լինեն։ Ես շարունակեմ միտքս, ուսումնասիրությունը պետք է արվեր ոչ թե զուգահեռ, այլ նախապես։ Այսինքն, տեսեք, մենք ունենք ես զուգահեռ այս պայքարներ եկել, ես զուգահեռ այս պահի համար եմ ասում, այսինքն ոչ թե նոր ենք սկսել եւ զուգահեռ անում ենք, այլ քանի որ այս պահին հարցրեցիք։ Դեկտեմբերին, նոյեմբերին արդեն հայտարարությունները կան, արդեն խոսվում էր այսին, որ լինելու են կրճատումները։ Դուք նկատում եք այդ ընթացքում։ Այո, ես նկատում եմ մինչև այս պահին էլ շարունակվում է այդ քննարկումները։ Տեսեք, եթե թույլ տաք, ես այնուհանդերձ իմ միտքը ամփոփ ձևով ներկայացնեմ, հա։ Ես ուզում եմ համեմատություն անել հիվանդության հետ, հա։ Հիվանդությունն ունի 3 փուլ։ Առաջինը հիվանդության երևարկումն է կամ ի հայտ գալն է որևէ ախտանիշով։ Երկրորդը հիվանդության ախտորոշումն է եւ երրորդը հիվանդության բուժումն է։ Հիմա նմանապես մենք ասում ենք պետական կառավարման համակարգը անարդյունավետ է գործում, հա։ Ախտորոշումը կա արդեն։ Դա ախտորոշումը չէ, դա հիվանդության երևարկումն է։ Երբ մենք դրել ենք մեր առջև խնդիր,
բայց այդ խնդիրը չենք կարողանում լուծենք։ Այսինքն պետական համակարգի աշխատանքի անարդյունավետությունը ինքնին, սա հիվանդության երևարկումն է։ Մենք պետք է ուսումնասիրենք եւ հասկանանք, ինչու է պետական համակարգը գործում անարդյունավետ։ Այս ուսումնասիրությունը արդեն կբերեր ախտորոշման։ Եվ այդ ախտորոշումը ոչ թե պետք է անել բուժմանը զուգահեռ, այլ պետք է аնել բուժմանը նախորդող գործընթացների ներքո։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որտեղ նախորդող գործընթացներում ուղղակի այս պահի, այս դեպքում հնարավոր չէր, որովհետև քաղաքական գործընթացները այնպես արագ նշում է, որ ուրեմն օպտիմալացում նշանակում է դուբլաժների վերացում։ Այո, օպտիմալացում նշանակում է տվյալ ստորաբաժանման գործառույթների ուսումնասիրություն։ Պարզելու համար այդ ստորաբաժանման ֆունկցիայի իրականացման համար մեզ պետք է 10 հոգի թե 15։ Արվել է այդ ուսումնասիրությունը նախքան այս որոշումը կայացնելը։ Չի արվել։ Կայացվել է որոշում, այնուհետև հետահայաց գնացել ենք սկսել ուսումնասիրություն իրականացնել։ Սա է խնդիրը։ Միջև դու չախտորոշես քո հիվանդությունը եւ չպարզես, քո պետական կառավարման համակարգի անարդյունավետ գործունեությունը գալիս է քո ինստիտուցիոնալ վիճակից, քո կառուցվածքից, թե քո ֆունկցիոնալ վիճակից, քո գործունեության տեսակից։ Պետական կառավարման համակարգը գործել է անարդյունավետ։ Ինչու է գործել անարդյունավետ։ Նախկին իշխանությունները պետական համակարգը, պարոն Անկինյան, ներողություն, մենք փաստորեն նախորդ կառավարությունների փորձը արդեն կար, ցույց տալիս էր այդ փորձը, որ անարդյունավետ է գործել։ Եվս մեկ մեթոդաբանական սխալ։ Եթե նախորդ կառավարության փորձի վրա ենք հիմնվում եւ ասում որ պետական կառավարման համակարգը գործում է անարդյունավետ, եւ այդ նախորդ իշխանությունների ուրեմն նախորդ փորձի հիման վրա մենք նոր իրավիճակում արդեն դիագնոզ ենք տալիս, որ դա խնդիր ինստիտուցիոնալ է, դա նշանակում է մենք չենք տիրապետում իրավիճակին։ Նախորդ իշխանությունները պետական համակարգն օգտագործել են շատ հստակ ֆինանսական ռեսուրսներ կուտակելու համար, ֆինանսական հոսքերը, այսպես ասած, կառավարելու համար։ Միով բանի, ամփոփելով ձեր ասածը, այս փուլում, այս կրճատումները արդյունավետ չեն կարող լինել, եթե չկա համապատասխան խորքային ուսումնասիրություն։ Կրճատումը գործիք է։ Օպտիմալացումը գործիք է։ Ինչպես գործիք է դեղահաբը, ինչպես գործիք է վիրահատական նշտարը։ Մենք պետք է հասկանանք մեր հիվանդությունը որտեղից է գալիս։ Մեր հիվանդությունը գալիս է կառուցվածքից, թե մեր հիվանդությունը գալիս է կառուցվածքը փոխում են։ Չէ, որտեղից ենք հասկացել, որ կառուցվածքից է գալիս։ Քայլերից, առաջիկա կրճատումներից, կառուցվածքային փոփոխություններից։ Մենք վերցրել ենք նշտարը եւ վիրահատություն ենք անում։ Մենք տվել ենք դիագնոզը, հնարավոր չի։ Այսինքն այս պահի դրությամբ դուք կարող ենք արձանագրել, որ ձեր կարծիքով լավատեսական հիմքեր չկան այս կրճատումներից մեծ լուրջ ակնկալիքներ ունենալու։ Ախր, նկատի ունենամ օպտիմալացման առումով։ Դուք ինձ հարց եք տալիս, մկրատը լավ գործիք է թե վատ։ Դուք հիմա ինձ նման հարց եք տալիս։ Նայեք ինչն ենք կտրում եւ ինչ նպատակով ենք։ Այսինքն մենք պետք է ախտորոշենք, մենք պետք է հասկանանք մենք ինչ խնդիր ենք լուծում։ Արդյոք այդ խնդիրը լուծում ենք կրճատմամբ, իսկ միգուցե այս բայդրությամբ դեռ շուտ է մասին խոսելը։ Կարելի է այսպես ասել, որ դեռ վաղ է որևէ բան ասել, կրճատումները արդյունավետ լինելու են, արդյունքը դրական լինելու է, թե չէ։ Մենք եթե չենք ախտորոշել, թե մենք ինչ խնդիր ենք լուծում։ Մենք ախտորոշել ենք, գիտեք ինչ։ Իհարկե չենք ախտորոշել։ Եթե կարելի է միջամտեմ, ներողություն, եթե մենք ախտորոշած լինեինք խնդիրը, գործիքակազմի հետ որևէ հարց չէր առաջանա։ Ես ձեր հարցին միանշանակ կպատասխանեմ։ Լսենք պարոն Սարգսյանին։ Չեմ ուզում համաձայնել իր հետ մի պարզ պատճառով, որ իրականում արված են այդ աշխատանքները, վերլուծությունները կան եւ նաև կարող եք ասել որտեղ ասում եմ եւ նաև հենց ամենալավագույն առիթը եւ հնարավորությունը դրա մասին տեղեկանալու կառավարության ծրագրի քննարկումներն է, չէ՞, տեղ ունենում եւ նաև այդ շրջանակներում է բավականին շատ այդ հարցը բարձրաձայնվեց, այսինքն այն որ ինքը օպտիմալացման անհրաժեշտությունը կա, կարելի ասել գրեթե նույնիսկ դուք եք ձեր խոսքի մեջ ասացիք, որ դրա անհրաժեշտությունը կա եւ ընդհանրապես պետք է այդ ամենը այնպես անել, այո, որ դրա արդյունքում չտուժի գործընթացներ, որոնք իրականում այդ օպտիմալացման տակ չպետք է ընկնեն։ Եվ այո, այդտեղ կան խնդիրներ, որ հնարավորինս ճիշտ իրականացվի եւ հնարավորինս արդյունքում եթե այդ ուսումնասիրությունները կան, ասեք խնդրեմ, մշակույթի եւ կրթության նախարարությունները որ գործառույթներն են կրկնվում, որ միավորվում են ուրեմն ասեմ, ես կարամ իմ լիազորության սահմաններում պատասխանեմ որպես նախարարություն, ես մենք մեր նախարարությունն ենք այդ վարժությունը իրականացնում, այսինքն ես ձեր բերած օրինակով չեմ կարող որևէ բան ասեմ, որովհետև դա իմ տիրույթում չի նման։ Բացմեք ուսումնասիրություն։ Ես ասում եմ ես ընդհանուր առմամբ չեմ ասում ես եմ այդ ուսումնասիրությունը։ Դուք ինձ եք հարցնում։ Բայց գոնե կարելի է ենթադրել, եթե անում են ուրեմն ինչ-որ կա, որ արվել է այդ ուսումնասիրությունը։ Ուրեմն այդ ուսումնասիրությունը անվանական չի, ինքը երևույթի մասին է։ Երևույթի մասին դա տեսական, հասկանում եք, պարոն Սարգսյան, տեսական խոսակցություն է։ Ես էլ կարող եմ տեսականորեն ասել, այո, եթե գործառույթները կրկնվում
Ուզում եմ պետք է դա միավորել մեկ վարչության մեջ։ Բայց մեծ հաշվով հենց դա էլ իրականացում է այսօր։ Այո, պետք է ասել, որ դա հենց իրականացում է այսօր։ Պետք է ասել, որ գործառույթներն Ես հենց այդ ասեմ, ես կարամ մաքսիմում այդ ասեմ մեր նախարարության օրինակներով, ինչը վարչությունը մենք հիմա իրականացնում ենք։ Այսինքն ամեն մարդ վարչության մասին ինչ որ հնարավորինս դուրս բերեն կրկնվող գործառույթները եւ որի արդյունքում Իսկ ձեզ մոտ են կրճատումներ սպասում։ Դուք եք բերել այդ գործառույթները։ Հենց այդ եմ ասում, մենք այդ վարչությունն ենք հենց հիմա իրականացնում։ Բա իրականացրեք ավարտեք, իսկ միգուցե պետքա մարդ ավելացնել։ Դա էլ է հնարավոր, իսկ ով ասում որ օպտիմալացման արդյունքում դա չի կարող լինել։ Բա նախարարությունները միավորում են եւ օժանդակ վարչությունները, այսինքն սպասարկող, հա, այսպես ասած վարչությունները ավտոմատ դուրս են մնալու։ Ես ավտոմատ դուրս են մնալու, ինչ է սպասվում ավտոմատ դուրս մնացածներին։ Հենց այդ ավելացման մասով ասում եմ, տեսեք, օպտիմալացման արդյունքում, այո, երբ որ միանում են, եթե միավորման արդյունքում տեղի ունեն օպտիմալացում, բնականաբար նաև գործառույթներն են ավելանում, թեկուզ քանակական առումով։ Եթե գործառույթը իր շրջանակների առումով նույնն է մնում, բայց ծավալի առումով բնականաբար ավելանում է։ Եվ այո, այդ օպտիմալացումը կարող է բերել նրան, որ միավորման արդյունքում կարիք լինի ավելացնելու նաև տվյալ վարչությունում կամ ստորաբաժանում աշխատողների թվաքանակը։ Մենք դեռ կանդրադառնանք, թե ինչ կարող է անել կոնկրետ վարչությունը, նախարարությունը աշխատանքից զրկվածների, աշխատանքը կորցրածների համար, բայց ինձ հետաքրքիր է, պարոն Անտոնյան, եւ Սպորտի նախարարությունը եւ Մշակույթի նախարարությունը, նախարարությունների աշխատակիցները տարեսկզբին, երբ որ արդեն հայտնի էր, որ կրճատումներ են լինելու, 1-2 անգամ ցույցեր արեցին, բողոքի ակցիաներ արեցին ու հիմա այդ ակցիաները արդեն չկան, դժգոհությունները գոնե հրապարակավ, մասսայական չեն արտահայտվում։ Նշանակում է սա այնուամենայնիվ, որ այս նախարարությունների աշխատակիցները իսկապես լավատեսորեն են տրամադրված այն առումով, որ օպտիմալացումը դեռևս վերջնականորեն միանշանակորեն չի նշանակում, որ իրենք աշխատանքից զրկվելու են, որ գուցե այնտեղ իսկապես ռեսուրսների վերադասավորում, մասնագետների վերադասավորում է լինելու։ Ես մի փոքր ճշտում անեմ, 1-2 ցույց չի եղել ընդհանրապես մեկ բողոքի ակցիա, երթ դեպի կառավարության շենք եւ կառավարության աշխատակազմը փոխանցվել, վարչապետին է փոխանցվել գրություն։ Գրություն մտահոգությամբ։ Բարբերաբար դժգոհություններ արտահայտում են Մշակույթի նախարարության աշխատակիցները։ Դժգոհություններ արտահայտում են եւ այդ դժգոհությունը բնավ պայմանավորված չէ առանձին անձանց, հա, այսպես անձնական մասնավոր շահերով։ Իհարկե մարդիկ մտահոգված են նաեւ իրենց աշխատանքով, բայց Մշակույթի նախարարության դժգոհությունների այսպես առույցի բաժին է ընկնում Մշակույթի նախարարության որպես Հայաստանի Հանրապետության համար խիստ կարևոր առանձին գերատեսչության արկայության անհրաժեշտության հետ կապված, հա, այսինքն նախարարության աշխատակիցները, հատկապես հին աշխատակիցները, ովքեր մշակութային ժառանգության հետ կապված բավականաչափ իրազեկված են եւ Հայաստանի միացած բոլոր 6 մշակութային կոնվենցիաներից են իրազեկ եւ այս առումով Հայաստանի ստանձնած պարտավորություններից եւ այն ահռելի մշակութային ժառանգությամբ են անհանգստացած, որը պետությունը պահպանելու համար սա հսկայական գործառույթների ծավալ է։ Եթե մարդիկ կան, որոնք բայց արդյոք նախարարությունների միավորումը նշանակում է այդ ժառանգության կորուս, ժառանգության նկատմամբ անուշադրություն։ Սա նշանակում է, որ պետական կառավարման համակարգում, կառավարության կառուցվածքում մենք չենք ունենա առանձին ճյուղային ոլորտային գերատեսչություն։ Իսկ առանձին ճյուղային ոլորտային գերատեսչությունը իդեմս նախարարության, դա այն մարմինն է, պետական մարմինն է, որ իրավասու է իրականացնել ռազմավարության մշակում եւ քաղաքականության։ Բայց արդյոք եթե ձեր ասածը տեղի ունենա եւ դուք չունենաք, դա նշանակում է, որ այո, ինչպես նշվեց, այդ գործառույթները չի իրականացվում եւ որևիցե առումով մշակույթի նախարարությունը կամ մշակութային ոլորտը Հայաստան Հանրապետություն որևիցե անուշադրության կամ խնդիրների առջև կկանգնվի։ Այնուամենայնիվ մենք մի քիչ շտապում ենք այս օպտիմալացման, այսպես տեսեք, օպտիմալացումը շատ լավ գործիք է։ Բայց այստեղ մի կարևոր խնդիր կա հոգեբանական, սրան շատ քիչ մարդիկ են անդրադառնում, թերևս միայն կառավարման մասնագետները։ Հայաստանի Հանրապետությունը մասնարարպես եւ ամբողջ աշխարհում ընդհանրապես վերջին տարիներին կա պետական համակարգերի, պետական մարմինների հանդեպ անվստահության մեծ պաշար։ Սա կառավարման տեսության մեջ կոչվում է հակաէլիտարիզմ։ Այսինքն նույն ֆինանսատնտեսական համաշխարհային ճգնաժամը, հա, մեր երկրում նախկին փորձը, նախկին իշխանությունների փորձը, հասարակության զգալի մասի մոտ խոր անվստահություն կա պետական համակարգի հանդեպ։ Եվ ասում են, այ այդ ձրիակերները սուրճ են խմում ամբողջ օրը նստած, ինչ են իրենք անում։ Այսինքն մարդիկ, որոնք դե հասկանում եք, մենք պիտի տարբերենք հասարակության մեջ տիրող
այսպես էմոցիոնալ հոգեբանական դրսևորումները եւ մոտեցումները այն իրական պատկերից, որը կա։ Պարոն Սարգսյանը պետական համակարգում աշխատում է, չէ՞, մի քանի տարի արդեն վաղուց աշխատում եք։ Մարդիկ, ովքեր պետական համակարգում աշխատում են, միայն նրանք ներսից կարող են ասել, թե ինչ ծավալի աշխատանք եւ գործառույթներ են իրականացնում։ Դրսից է երևում, թե այնտեղ այսպես շատ պարապ նստած են եւ այսպես վատնում են հարկատուների։ Շատ արագ վերանում է, երբ որ իրանք մեծ գործի մեջ են տեսնում։ Հարկատուների փողերին նստած։ Ձեր կարծիքով իսկապես այդ օպտիմալացումը անհրաժեշտ է համակարգում։ Ուրեմն տեսեք, կրկնվող գործառույթների մասով բնականաբար ինքը անհրաժեշտություն առաջանում, որովհետև եթե կարելի է մի բանը իրականացնել քիչ ռեսուրսով կամ չասենք քիչ, օպտիմալ ռեսուրսով եւ դրա արդյունքում ստանալ այն նույն չափով արդյունավետություն, ինչ որ կարենք ավելի քիչ քանակով իրականացնենք կամ ավելի արդյունավետ կերպով իրականացնենք, բնականաբար այս առումով եւ սա ոչ միայն պետական համակարգում, այլև մասնավորում ամբողջ աշխարհում, այսինքն այս տենդենսը բոլոր տեղերում կա։ Եվ շատ հակիրճ, եթե հնարավոր է, մարդիկ, ովքեր այս կրճատումների արդյունքում կդիմեն ձեզ, ինչքան ժամանակում այդպես հնարավոր է ասել, ասենք 1-2 ամսում արդեն դուք կարող եք իրենց օգնություն ցույց տված լինել։ Այդպես ինչ որ օրինաչափ կա, օրինաչափություն ժամանակային 10 րոպե հետո է կարող ենք այդ օգնություն ցույց տալ, որովհետև այստեղ խնդիրը նաև իրենք ինչքանով կցանկանան հենց այդ պահին մեր առաջարկած աշխատանքին համաձայնեն եւ գնան աշխատեն։ Շատ բան ունենք առաջարկելու։ Շատ բան ունենք առաջարկելու, բայց ես ինչպես ասացի, պետք է նախ կարիքների գնահատում իրականացնենք, որ համարժեք առաջարկ իրականացնենք, որովհետեւ կարող են լինել մասնագիտություններ, որ շատ մեծ հնարավորություն ունենք առաջարկելու, կարող են մասնագիտություններ, որ դժվար ենք առաջարկենք։ Կամ կարող է այս պարագայում նաև մարդիկ ցանկանան ոչ իրենց մասնագիտությունով աշխատեն, այլ փոխեն իրենց մասնագիտությունը կամ վերամասնագիտացվեն, որի հետ կապված մենք ունենք ծրագրեր եւ հենց դրանք միտված են, որ նրանք վերապրոֆիլավորման, վերամասնագիտացման արդյունքում կամ ուսուցանվեն մեկ այլ ուղղությամբ, արդյունքում իրենց աշխատանքը գտնեն լրիվ այլ ոլորտում, որով երբևիցե չեն զբաղվել։ Այսինքն սա բայց միայն կարելի է դրա մասին խոսել, երբ որ կարիքների գնահատում իրականացվի։ Բայց որ մենք ունենք թափուր աշխատատեղեր, կարիքների գնահատումը նախ փոխենք կառավարության կառուցվածքի մասին օրենքը, որը կարիքների գնահատում բնականաբար երբ կարելի անել, չէ, կարիքների գնահատում երբ կարելի անել, երբ որ արդեն հասկանանք ում մասին է խոսքը։ Դրա համար նախապես ասեմ, կարող եք ենթադրել։ Այս արդեն ուրիշ քննարկման թեմա է։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներն էին Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի եւ զբաղվածության վարչության պետ Ժորա Սարգսյանը եւ կառավարման փորձագետ Սերո Փանտինյանը։ Հանդիպելու ենք։